President Donald J. Trump and the United States of America stands by the brave people of Iran. Նախագահ Թրամփն ու նահանգները կանգնած են Իրանի ժողովրդի կողքին, սպառնալից տոնով ու ձեռքը սեղանին հարվածելով հայտարարում է ՄԱԿ-ում Միացյալ Նահանգների ներկայացուցիչը։ Անվտանգության խորհուրդը նահանգների նախաձեռնությամբ արտահերթ նիստ է գումարել քննարկելու Իրանում ստեղծված իրավիճակը։ Ես ուզում եմ պատասխանել ռեժիմի այն մեղադրանքին, որ Իրանում բողոքի ցույցերը արտաքին ուժերի սցենարով են։ Բոլորը պետք է իմանան, որ ռեժիմն այժմ առավել թույլ է, քան երբևէ։ Այս սուտ տեղեկությունը շրջանառության մեջ է դրել, քանի որ վախենում է փողոց դուրս եկած իրանցիների ուժից։ Նրանք վախենում են սեփական ժողովրդից։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչը շարունակում է սպառնալ Իրանում կոտորածը դադարեցնելու բոլոր տարբերակները դրված են Թրամփի սեղանին, քանի որ նա գործի մարդ է։ ՄԱԿ-ում Իրանի ներկայացուցիչն արձագանքում է։ Iran seeks neither escalation nor confrontation. Իրանը չի ձգտում ոչ էսկալացիայի, ոչ էլ հակամարտության, սակայն ագրեսիայի ցանկացած գործողության ուղիղ կամ ոչ ուղիղ կպատասխանենք վճռական, համարժեք ու օրինական ձևով։ ՄԱԿ-ի կանոնադրության 51-րդ հոդվածի համաձայն։ Սա սպառնալիք չէ, սա օրինական հայտարարություն է։ ՄԱԿ-ում Ռուսաստանի ներկայացուցիչ Վասիլի Նեբենզայի խոսքով Իրանի ցույցերը նրա ներքին գործն են, իսկ ամերիկացիների հրավիրած հանդիպումը ոչ այլ ինչ է, քան ինքնիշխան պետության ներքին գործերին միջամտությունն արդարացնելու ևս մեկ փորձ։ Այսօրվա նիստի նախաձեռնողին կոչ ենք անում դադարեցնել համաշխարհային դատավորի դերում հանդես գալն ու վերջ դնել իրավիճակը սրող գործողություններին։ Ձեր քայլերի պատճառով տարածաշրջանն էլ ավելի արյունալի քաոսի մեջ կհայտնվի։ Քաոս, որը հեշտությամբ կարող է դուրս գալ տարածաշրջանի սահմաններից։ Ռուսաստանը կոչ է արել Անվտանգության խորհրդի անդամներին կանխել լայնածավալ էսկալացիան ու ՄԱԿ-ի հարթակի օգտագործումը ռեժիմի փոփոխության սցենարներ նախապատրաստելու համար։ Նիստին հրավիրված իրանցի լրագրող ու քաղաքական այլախոհ Մասիհ Ալինեջադը խիստ դատապարտել է Իրանի իշխանությանը, ասելով, որ կոտորած է տեղի ունեցել իր սիրելի հայրենիքում։ You have tried to kill me 3 times. Դուք 3 անգամ փորձել եք սպանել ինձ։ Որն է իմ մեղքը։ Շատ պարզ է։ Բարձրաձայնել այն անմեղ մարդկանց ձայնը, որոնց դուք սպանել եք։ Իմ սպանությունը պատվիրել է Ալի Խամենեին։ Եթե Ամերիկան չպաշտպաներ ինձ, ես ողջ չէի լինի։ Այստեղ վկայություն չէի տա։ I feel guilty that I don't name the rest. Արցունքները խեղդում են, Մասիհին չի կարողանում թվել ցույցերի ժամանակ մահացածների անունները։ Իրանի ցույցերին ուշադիր հետևում են ոչ միայն Նյու Յորքում, այլև Սպիտակ տանը։ 800 մահապատիժ, որոնք նախատեսված էին Իրանում եւ պետք է տեղի ունենային նախօրեին, չեղարկվել են։ Նախագահն ու նրա թիմը մեծ ուշադրությամբ ու մանրակրկիտ մշտադիտարկում են իրավիճակը։ Իրանի հարցի լուծման բոլոր տարբերակները նախագահի սեղանին են։ Իրանին առնչվող սցենարների մասին Վաշինգտոնը հստակ ազդանշան է ուղարկել Թեհրանին։ Ըստ Լևիթի, միայն Թրամփն ու խորհրդականների փոքր խումբը գիտեն, թե ինչ քայլի է դիմելու նա։ Իրանում իշխանության տապալման սպառնալիքի ֆոնին վերարտադրվելու հույսով ակտիվացած նախկին շահի որդին Ռեզա Փահլավին ակնկալում է Վաշինգտոնի լիակատար աջակցությունը։ Թրամփը հակասական վերաբերմունք ունի նրա նկատմամբ։ Ես հետևում եմ նրան, լավ անձնավորություն է թվում, բայց չգիտեմ ինչպես իրեն կդրսևորի իր սեփական երկրում, ասել էր Թրամփը։ Մարիկ Օստանյան, Էպիկենտրոն։